Մենք շարունակում ենք հաղորդումը եւ Նազելի Գրիգորյանը երկրորդ անգամ բարձրանում է բեմ Սևանից։ Խնդրեմ, ինչ ենք լսում Նազելի այս անգամ։ Լսելու ենք Թախծոտ Մեղեդին եւ նվիրում եմ եղբորս, որը ծառայում է Հայոց բանակում։ Հիմա փաստորեն բոլորս թախծում ենք։ Այո, խնդրեմ։ Գուցե մի օր հիշես անգի մեր սիրո համբույրն առաջին, գուցե տեսնես դու ինձ կրկի, նայես թախծոտ իմ աչքերի, այն ժամանակ գուցե կրկի սեր արթնանա քո մեջանգին, մինչև այսօր չեմ մոռացել, բաժանվելիս ոնց եմ լացել, արդյոք հիշում ես դու սերիմ այն սիրո թախծոտ մեղեդին, որ միշտ քեզ համար եմ երգել, այդ երգով իմ սերը հայտնել, արդյոք հիշում ես դու սերիմ այն սիրո թախծոտ մեղեդին, որ միշտ քեզ համար եմ երգել, այդ երգով իմ սերը հայտնել, հիշում ես այն գիշերը մութ, ես քո գրկում ու քեզ շատ մոտ, ինչ պատահեց չհասկացա, ինչու ես քեզ օտար դարձա, ապրում եմ ես քեզանով, ապրում եմ իմ հուսերով, Երանի թե գիշեր լիներ, Երանի նա ինձ հետ լիներ, արդյոք հիշում ես դու սերիմ այն սիրո թախծոտ մեղեդին, որ միշտ քեզ համար եմ երգել, այդ երգով իմ սերը հայտնել, արդյոք հիշում ես դու սերիմ այն սիրո թախծոտ մեղեդին, որ միշտ քեզ համար եմ երգել, այդ երգով իմ սերը հայտնել։ Նազելիներ երգում Գրիգորյան, Սևանից է Նազելին, 21 միավոր նախորդ երգից ունի։ Այս երգի համար առաջին 5-ը տեսնում ենք, 5-5-5, 20 միավոր, 1 միավոր պակասում է պարոն Կարապետյան։ Ողջույն Սևանցիներին, շնորհակալ եմ աղջիկ ջան, աստված քեզ պահանջի։